Հայաստանյան բանկերը չեն ուզում հայտնվել արևմտյան սանկցիաների թիրախում։ Մարտի 30-ից մեր երկրի բոլոր առևտրային բանկերը բացառությամբ ՎՏԲ-ի դադարեցրել են միր քարտերի սպասարկումը։ Конечно, это было очень неожиданно. Իհարկե, որոշումն անակնկալ էր ինձ համար։ Անհարմար է, քանի որ միայն մեկ բանկ է սպասարկում միր քարտը։ Պետք է փնտրենք, թե որտեղ է այն։ Ես քարտի միրնա մենք не пользуемся։ Միր քարտեր ունենք, բայց արդեն չենք օգտվում։ Այլ քարտեր էլ ունենք։ Մեզ համար տարբերություն չկա, բայց ընկերներս անհարմար իրավիճակում են հայտնվել։ Փոխանցումներ անելը դժվարացել է։ Получаем доход в драмах։ Եկամուտը դրամով ենք ստանում։ Ռուբլի գրեթե չենք օգտագործում։ Արդյոք այս որոշումից հետո ֆինանսական շուկայում հակառուսական տրամադրություններ են գեներացվում։ Կենտրոնական բանկից պարզաբանել են, որ Հայաստանի առևտրային բանկերն ինքնուրույն են որոշում, թե որ վճարային համակարգերի հետ գործակցեն, ելնելով ռիսկերի կառավարման ռազմավարությունից, իսկ բանկերը սպասարկման պայմանների փոփոխությունների մասին պարտավոր են պատշաճ իրազեկել իրենց հաճախորդներին։ Տնտեսագետը խնդրին հակառակ կողմից է մոտենում, իսկ ինչ կլիներ, եթե հայկական բանկերը չհրաժարվեին միր քարտերից։ Այդ դեպքում մեր դրամատները Միացյալ Նահանգների կողմից դիտարկվելու էին որպես Ռուսաստանի ֆինանսական համակարգի մաս։ Հայաստանյան որևէ բանկ չի ուզենա սանկցիաների տակ հայտնվել միայն այն պատճառով, որ ինքը սպասարկում է միր քարտերը։ Եթե միր քարտերի սպասարկումից մենք չհրաժարվենք, բանկերը առանձին չհրաժարվեն, շատ ավելի լուրջ խնդիրներ կունենան, որը կարտահայտվի շատ ավելի մեծ ֆինանսական կորուստների տեսքով։ Բանկերը համաձայն են, համամիտ են, կարող են այդ ֆինանսական կորուստները կրել։ Իհարկե ոչ։ Հայաստանում թողարկված մոտ 3 միլիոն 700 բանկային քարտերի մոտ 1%-ն է միրինը։ Շրջանառությունը եռամսյակի կտրվածքով 40 միլիարդ դրամ է։ Սրան զուգահեռ միայն 2023-ին Ռուսաստանից Հայաստան է փոխանցվել 3.9 միլիարդ դոլար, որից 3.1 միլիարդը առևտրային նպատակներով, նաև միր քարտերով։ Ստացվում է, այս քարտերով միայն ռուս ռելոկանտների գնումներն աշխուժացրել են Հայաստանի տնտեսությունը։ Ռուս ռելոկանտները կամ այն անձինք, որոնք փոխանցումներ են ստանում Ռուսաստանից, այդ փոխանցումները այստեղ կանխիկացնելու հնարավորություն ունեն, եւ այդ հնարավորությունը պահպանվում է ՎՏԲ Հայաստան բանկի միջոցով, դա մեկ։ Երկրորդը, իրենց գալի մասը գործառնություններ կատարում է ոչ միայն միր քարտով, այլ կատարում է նաեւ այլ քարտերով, եւ իրենց Հայաստան գալու իմաստն էլ հենց նրանումներ, որ իրենք կարողանան շփվել արտաքին աշխարհի հետ։ Միևնույն ժամանակ տնտեսագետը չի բացառում, այս փուլում որոշ դժվարություններ կարող են լինել։ Հիմա եթե մենք ասում ենք իրենց համար անհարմարություններ կստեղծվի, այո, այդ անհարմարությունները արդյոք անլուծելի են, ոչ, եւ երրորդը, այլընտրանք դրան կա թե ոչ, այլընտրանքները շատ ավելի ցավոտ ու խիստ անցանկալի են։ Ռուսաստան արևմուտք սուր հակասությունների ֆոնին տնտեսական ճկուն մոտեցումներ են պետք։ Թեկուզ մեկ բանկի առկայությունը, որը որ թույլ է տալիս այդ հոսքերը սպասարկել, այս ճկունության հնարավորություն ստեղծում է։ Բացարձակ ընտրություն մեկ կամ մյուս կողմի օգտին չես կարող կատարել։ Մեծ խնդիրներ կառաջանա, եթե ՎՏԲ-ն ևս դադարեցնի այդ քարտերի սպասարկումը։ Իրավիճակը իհարկե ռիսկային է, հետևաբար մարդիկ պետք է նաև այլ սխեմաների մասին մտածեն։ Սխեմաներ կա։ Ինչպես որ օրինակ, եթե նայենք ռուսաստանյան ձեռնարկատիրոջ տեսանկյունից, ռուսաստանյան բիզնեսը ամբողջ աշխարհի հետ հարաբերություններ ուներ, հիմա այդ հարաբերությունները ֆինանսապես կտրված են։ Ինչ է տեղի ունենում։ Իրենք այլընտրանքային, ոչ ավանդական, ոչ ֆորմալ փորձում են այդ ֆինանսական հարաբերություններով դա կոմպենսացնել։ Այն ինչ որ տեղի է ունենում այս ժամանակ, երբ որ խորհրդային միությունը փլուզվեց։ Այսինքն ըստեյության սա իրավիճակ է, որը վերադարձի 90-ականների։ Հայաստանում միր քարտերի սպասարկումը դադարեցնելը ոչ թե Երևանի քաղաքականության, այլ ԱՄՆ-ի ճնշման պատճառով է։ Դմիտրի Պեսկովն է սա հայտարարել ու հավելել. Ռուսաստանը շարունակում է աշխատել Հայաստանի հետ այս քարտերի հետ կապված իրավիճակը շտկելու և Միացյալ Նահանգների ճնշման հետևանքով վնասը փոխհատուցելու ուղղությամբ։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։